գնացել։ Կարելի է այդել հիմնարկի պատերը նկարել, որ քանդե Մեր վերևի հողերը որ թվականի ինչ հիմնարկը ստեղծվել է։ Չգիտեմ որ թվից է ստեղծվել։ Մոտավոր մի 60 թվերից 40, մի 40, 50-60 տարի առաջ։ Բայց պատերը բետոնապատ թող դանի։ Դանի թող բետոնապատ պանելներ էր քառակուսի։ Իրար վրա շարած երկու ռիատ։ Վերեն էլ բետոնով սենց միացրած փաթաթ կապած են։ Սա փլցրել է մի կողմը ստոլ դուռը դարվազան, երկաթի դարվազան էս մի կողմը ջարդել է, մի փեղկը պոկե գցել է, այն պատերներ բոյե-բոյ մինչև պատի անկյունը շուռատվե, մոտ 80 մետր, 70 մետր շուռատվե երկու ռիատ գցել է շոշերի վրա։ Էս անել մի 30 մետր, 30-40 մետրի չափով է պատը շուռ տվե։ Ջուրը եկել լցվե տե, գյոլվե, սեղվե տրաքցրել է։ Ու այդ ջուրը եկել է ստերակ։ Հիմա դուք էլ ասացիք, հա, որ բերք չկա, ինչ եք անում։ Որտեղից բերք։ Բերքը կարկուտը խփեց, սաղ բերք հոտել է։ Պոպոկը չգիտեմ, կլի թե չլի քամին էլ սաղ թափում է տակ։ Քամիներ էլ սաղ պոկում թափում է։ Կարկուտը որ խփե պոչերը թուլած է թափում։ Բիրքը է տենց է։ Դեղցելն է լռի տերևաթափերել է։ Նոր հերատ սկսե աշխատել։ Բա ոնց եք ձեր այդ վարկեր, պարտքերը փակելու, ինչ ձև եք պատկերացնում։ Ինչ ձևի պիտի փակեմ, որտեղից։ Չեմ կարա փակեմ, Խեղճ երեխեքս թողում են, որ էթան Ռուսաստան։ Էլ ճար չկա, էլ ինչ պիտի անեմ, պիտի էթան միտեղ աշխատեն, մի կերպ բերեն, որ կարանան փակեն։ Որն էլ չի կարա, պիտի զիջեն, զիջումներ անեն։ Ինչ անեն։ Էդ է։ Իսկ գույքագրել են այսօր, եկել են ձեր վնասները չափել։ Էդ երեկ այլ Կարկուտի դիմաց եկել նայել են, նկարել են, գնացել են։ Նկատի ունեմ իշխանություններից որևէ մեկը պաշտոնյաներից եկել են, որ Չէ, ավագանիներն են հավաքվել, գյուղի ավագանիները հավաքվել են, գնացել են, բողոքել են, եկել են, նայել են, գյուղի մեծ Ծիրանանոցներն էին բաներն են նայել, այգի ղեկավարներն են նայել։ Ուրիշ ոչ մեկը, ուրիշ տեղից չեն եկել, ոչ Երևանից են եկել, ոչ մի տեղ։ Ես իմ ինչքան ծախսեր ա դրել գարիկը։ Բա հիմա դե արի, այդ միլիոնները ոնց ա փակելու, վարկերով ա վերցում անում այդ տղան էլ, աշխատող ա պահում, ես իմ քանի աշխատող ա պահում, ոնց ա փակելու այդ վարկերը։ Ջուրը բարձրացել մինչև պատերի վերև, մինչև որ փլվել ա։ Նոր այդպես սենց եկել, սենց անցե գնացե, տվեց ամբողջ փողոցով։ Մարդկա տներն ա լցվել, պատվալներն ա լցվել։ Էս ա, էդանք այնտեղ էլ նայեք, այնտեղ ավելի մեծ տարածք ա, փլցել է պատը։ Նա սիրուն նկարեք ու դուս արեք։ Էդ էլ նկարեք, որ ջուրը եկե որտեղ ա բարձրացել։ Այս խոտերի մեջը վարեք, որ շատ բան չլինի։ Ստեղ չլինի։ Ստեղ էս պանելները, նայեք։ Էս պանելները սաղ շուռ ա եկել։ Էս ա։ Սելαφը դեմը էլ է, հեսա կեթանք սելαφն էլ կնկարեք, որ ծառ ճյուղ ա բարձրացել են վայրագ ճղերից ա, ծառերից ա դուրս ա եկել, այտենց դեմը ցախմախ բերել լցել ու լցվել ա ստերոք։ Եկել փլցրել ա։ Վառոդը էդ ա, էդ էլ պատերն ա փլված վիճակով։ Ջուրը լցվել, սեղմել, փլցրել, եկել։ Եկել սաղ էս մասով այտենց են հողամասերով գնացել ա։ Էս էլ մեր հողերն են։ Մեր սեփականով շրած հողերն են։ Էսքան մի բան։ Էս ա։ Ինչ որ կա, տեսնում եք, էս սելαφի մեջը սաղ այս ձևի ծառեր են, վայրագ ծառեր են։ Ցախ-վախ բերել դա բանդել ա, այտենց տվել է, լցվել հիմնարկ։